տարբերություն չկա, նույնն է, նույն հուշարձանների խտությունը, նույն ժամանակագրական ընդգրկումը։ Դուք ասում եք ոչ միայն Արցախի, այլ ազատագրված տարածքների մասին։ Արցախ ասելով ես ազատագրված տարածքներն էլ եմ հասկանում։ Մի հատ էլ։ Մենք 99-ին հրատարակեցինք մեր ուժերով, մեր գաղափարով, որ սա կարևոր է մեր պետության համար, հայ մշակույթի հուշարձանները խորհրդային Ադրբեջանին բռնակցված շրջաններում վերնագրով մի գիրք, որ նաև հաջորդ տարի դրա ռուսերենը և մյուս տարի դրա անգլերենը լույս տեսավ, և այս ամբողջ անցած տարիներին անվերջ ազգային ժողովից, արտգործնախարարությունից, այդ գրքից միշտ պահանջարկ է եղել։ Իրենք որ երկրից դուրս էին գնում, քարոզչական նպատակներով այդ գրքից միշտ ուզել են։ Եվ ճիշտն ասած, հենց այս վերաբերմունքն էր, որ վստահություն տվեց մեզ 2009-ին ուղղակի դիմել պետությանը պետական աջակցություն ստանալու։ Դե եթե մենք մի տեսակ զենք ենք արտադրում, որի կարիք ունի մեր երկիրը, լավ, այդ զենք արտադրողին չպիտի թողես, ինչքան կարող ես, այնքան արտադրի։ Չես կարող մի արտադրի։